իրոք շատ արագ անցավ այդ 1 տարին եւ ցավոսը դիտատավարությունը այսօր ընդանում է մեծ աղմուկով դրանից առաջ հացվելուքի հետ այդ դեպքերը ինչպես նրան ազատ արձակեցին, հետո վերեստին կանանավորեցին, ավելի ծանր մեղադրանքներ նրա վրա դրեցին, դրանից եւ այս դատավարության ընթացքից երբ բռնություն կիրառեցին դատարան բերված անվաստանյալների հանդեպ, ես կարող եմ եզրակացնել, որ իշխանությունը ոչ մի իր համար այսպես կարևոր եզրակ համբում չի կատարել, այսինքն դարձյալ տիրում է այդ գաղափարը, որ իրենք իշխանություն են եւ ուցե թե խորհրդանական ընտրություններն են դրա պատճառը, որ նրա գիտենք իշխանությունը շատ հեշտ վերանտադրվեց եւ այս անգամ կարծես խախտումներ էլ այնքան չեղան, մարդիկ չգիտեմ ընտրակաշակով է թե սեփական անզորությունից ելնելով կամ չգնացին կամ ընտրեցին իշխանություններին, այսինքն իշխանությունը ավելի զուիշ, ավելի դիվանագետ եւ ավելի այսպես կշտադատող ժողովրդավարական չի դարձել։ Թե դրանից հետո ինչ կարող է լինել, ինչ դժվար է ասել, ես ամեն անգամ երևի դարձյալ վերադառնում եմ դրան, որ մեր քաղաքացիական հասարակությունը դեռևս ձևավորված չէ։ Քաղաքացիական հասարակությունը այդպիսի քայլերով, ինչպես սասնած ռերի այդ հուսահատ բռնկումները, այդպես ձևակերպեն ուժային բռնկումը, որը ցավոք սրտիզո վերի բերեց, չի կարող ձևավորվել։ Դրա համար միակ հույսը եւ մի փոքրիկ շողն է այն է, որ եկեք հիշեք, երբ որ բռնություն դատարանի շենքին բռնություն կիրառեցին սասնածարերի գործող անվաստանյալների հանդեպ, հիմա ես գիտեմ, որ Գագիկ Եղազարյանի ճանաչել են որպես ուժող եւ այսպես փոքր հետքեր կան, որ գուցե նրանք, ովքեր իրենց անպատժելիության մթնոլորտում են զգում, կարող են գոնե նկատողություն ստանալ։ Եթե դա լինի, նշանակում է հասարակական արձագանքը իշխանություններին զգոնացնում է։ Իսկ միակ նորմալ եւ արդյունավետ պետության իրավականը դա է ուժեր քաղաքացիական հասարակություն եւ նրան լսող պետություն, որը առայժմ չունենք։